Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը 2021 թվականին հակամրցակցային համաձայնության երկու գործ է քննել՝ գերիշխող դիրքի չարաշահումների 15 վարույթ է ուսումնասիրել։ Համակենտրոնացման հայտարարագրումների վարույթների քանակն է աճել, իսկ վարույթների գերակշիռ մասը կազմել են անբարեխիղճ մրցակցային դրսևորումները, դրանք եղել են 78-ը։ 13 վարույթ ենք հարուցել պետական գրումների ոլորտում և 4 վարույթ պետական մարմնի հակամրցակցային գործողությունների նկատմամբ։ Սրանով ուզում ենք շեշտադրել, որ աչալուրջ ենք լինելու պետական գնումներում տեղ ունեցող հակամրցակցային համաձայնությունների և պետական մարմինների կողմից տենդերային փաստաթղթերի կազման պրոցեսում մրցակցային խնդիրներին։ Այս պահին ընթացքի մեջ են մի քանի վարույթներ, որոնցից մեկը կապված է Երևանում ասֆալտապատման աշխատանքների հետ։ Հանձնաժողովը երկու գործով է վարույթ հարուցել՝ հակամրցակցային համաձայնություն կամ գնումների համակարգում։ Այսինքն կամ տնտեսվարող սուբյեկտները եկել են պայմանավորվածության գնումները, այսպես ասած, ըստ տարածաշրջանի կամ ըստ նախապատվության կիսելու, կամ դա տեղի ունեցել համակարգում, այսինքն պետական մարմնի կողմից է այդ գործողությունը իրականացվել, իհարկե սա ընդհանրապես վարկած է, որը հիմնված է մի շարք վերլուծության հիման վրա։ Հանձնաժողովի նախագահը նաև տեղեկություններ հայտնեց սպառողական ապրանքների վերջին օրերի գների մասին։ Ըստ նրա, շուկայում որոշակի ապրանքատեսակների գների փոքր նվազում կա, սակայն շատ ապրանքների առումով շուկան դեռ չի կայունացել։ Հավի շուկայում խնդիրները շարունակում են մնալ, նույնիսկ քվոտաների կիրառումը չի օգնում։ Հայաստանը հիմնական ներմուծում իրականացնում Ուկրաինայի Հանրապետությունից, Բրազիլիայից, Ամերիկայից, ամբողջ աշխարհում մսի ներմուծման ծավալների ական կրճատում եղել, նույնիսկ մեր ՀԱՏՄ գործընկերները, որոնք ավանդապես եղել են հավի մեծ պաշաներ ունեցող շուկաներ, հիմա փորձում են քվոտաներ կիրառել, որպեսզի վիճակը կարգավորվի։ Եվ դրա համար եմ ասում, թշնամուսի շուկան Հայաստանում ունի այս պահին լուրջ պոտենցիալ։ Բարձր գինը պահպանվում է շաքարավազի շուկայում։ Հայաստանում այս տարի շաքար չի արտադրվել, կապված հումքի ներկրման հետ։ Փոքր գնանկում է նկատվել ձեթի շուկայում։ Մայիսից դեկտեմբեր հատվածում ձեթի գնի մոտ 300 դրամ նվազեցում է տեղ ունեցել, բայց միևնույն այդ նվազեցված գինը, կարծում եմ, շուկայի կարգավորման կովիդի հետևանքների վերացման արդյունքում էլ ավելի քիչնի։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահը հուսով է, որ այս տարի ձվի շուկայում նոր ցնցումներ տեղի չեն ունենա և շուկան կշարունակի կայուն մնալ։ Հանձնաժողովի ներկայացուցիչները հանդիպում են ունեցել այս շուկայում գործող տնտեսվարողների հետ և նրանք հավաստիացրել են, որ շուկայում որևէ անակնկալ չի սպասվում։ Հաջորդ խնդրահարույց շուկան Վարելիքն է, Գեղամ Գևորքյանն ասում է այն, որ սպասվում էր բենզինի գնի բարձրացում, կանխատեսել էր դեռևս 1 տարի առաջ։ Ես դա գուշակությամբ չեմ զբաղվում, գոյություն ունի բորսաների վերլուծություն, որը նաև մենք ենք իրականացում և կամ մեր գործընկեր իրականացում տալիս են մեզ։ Կովիդի ժամանակ կար բենզինի էական չսպառման ծավալ, դրա համար գները կտրուկ անկում էին ապրել և հանձնաժողովը այն ժամանակ էլ ասել, որ դա մեր բացառիկ ձեռբերումը չի, դա աշխարհի իրավիճակն է այդպես, և այնուհետև ենթակառուցվածքների բացման հետ միաժամանակ մեծ պահանջարկ և այն բենզին արտադրող ընկերությունները, որոնք կրել էին տևական կորուստներ, գները միանգամից բարձրացան։ Գևորգյանը նկատում է, Վարելիքի շուկայի համար մասնագետները տարբեր կանխատեսումներ են անում, կամ այսօրվա գները կպահպանվեն առաջիկայում, կամ կգրանցվի որոշակի նվազում։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահը նաև հայտնեց, որ առաջիկայում բենզինի հայկական շուկայում նոր խաղացող կհայտնվի։ Հեղուկ գազի գնի առումով հանձնաժողովի նախագահը ձեռնպահ մնաց տեղեկություններ հայտնելուց, նշելով, որ այս պահին շուկան ուսումնասիրվում է։ Մկրտիչ Իսրայելյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ լուրեր։